Արայած սարը, Ֆիլիպինյան հեքիաթ։ Առաջներում Արայած սարը ոչ թե այնտեղ էր, որտեղ հիմա է, այլ Կանդաբա գյուղի մոտ։ Դեռևս այն ժամանակ Արայատա հսկայական ծառերով մի գեղեցիկ սար էր։ Մարդիկ ապրում էին սարի ստորոտում, և ծառերի սաղարթները նրանց պաշտպանում էին արևից։ Նրանք երբեմն տեսնում էին այդ սարի ծերունուն, Կարգոնին, մայրամուտին զբոսնելիս։ Նրա ճերմակ մորուքը ու մազերը արծաթի նման փայլում էին մայր մտնող արևի ճառագայթներից։ Կանդաբայի բնակիչները սարի վրա ամեն օր փայտ էին կտրում և վաճառում։ Տներ կառուցելու համար մարդիկ հաճույքով գնում էին այդ փայտը։ Եվ այդ առևտրի շնորհիվ Կանդաբայի բնակիչները արագ հարստացան։ Ծառերը աճեցնելու համար տարիներ են պետք։ Իսկ այդ բնակիչները թեև գիտեին այդ, բայց կտրված ծառերի փոխարեն նորը չէին տնկում։ Նրանց ամբողջ ուշադրությունը արագ հարստանալն էր, և մոռացել էին ծառեր տնկելը։ Սարի ծերունի Կարգոն, երբ արմատահան արված ծառեր էր տեսնում, շատ էր վշտանում։ Իսկ մարդիկ միայն ծիծաղում էին Կարգոնի վշտի վրա։ «Երբ ծառերը սարի վրա են, ոչինչ չարժեն», ասում էին նրանք։ «Լավ է, դրանք կտրենք ու վաճառենք, և այն ժամանակ մենք թե համեղ ուտելիք կունենանք, և թե գեղեցիկ հագուստ, և թե գեղեցիկ զարդարանքներ»։ Մի գիշեր ամպերը որոտացին։ Արայած սարի վերևում կայծակը պատրոտեց խավարը, և դրա լույսի տակ մարդիկ տեսան Կարգոնին։ Բայց հիմա դա ոչ թե ճերմակամորուս ծերունի էր, այլ բարձրահասակ և հզոր պատանի։ Նա կանգնել էր, գլուխը ետ գցած, ձեռքերը երկնքին պարզած։ Խլացուցիչ որոտով պայթեց ամպրոպը, և այդտեղ հոր դանդրև տեղաց։ Մարդիկ վախից թաքնվեցին իրենց խրճիտներում։ Նրանք ավելի սարսափեցին, երբ հանկարծ գետինը ցնցվեց, և դրանից խրճիտները տատանվեցին։ Այնուհետև բացվեց արևոտ առավոտը։ Օդը մաքուր էր, երկնքում ամպի ոչ մի ծվեն չէր երևում։ Բայց որքան զարմացան Կանդաբա գյուղի բնակիչները, երբ տեսան, որ Արայած սարը այլևս չկա։ Սարի տեղը հիմա ճահիճ էր գոյացել։ Բայց որքան էլ կանդաբացիների զարմանքը մեծ էր, էլ ավելի զարմացան հարևան գյուղի բնակիչները, երբ Արայած սարը տեսան իրենց դաշտավայրում։ Նրանք շատ ուրախացան, որովհետև գիտեին Արայած սարի հարստությունը, այն, որ ոսկուց էլ արժեքավոր է, և սկսեցին սարի վրա ծառեր տնկել ու պահպանել այն։ Կարգոնը մինչև հիմա էլ ապրում է Արայած սարի վրա։ Ամենասրատես ծերունիները ու երեխաները երբեմն տեսնում են, թե Կարգոնն ինչպես է մայրամուտին զբոսնում սարի լանջերով։ Բայց հիմա Կարգոնը հանգիստ ու գոհ է։